պատրելու եմ բոլորի ստրուկ վիճակ դեմքները։ Ընտրել են, թող հիմա, ինչ ասեմ, պատրաստ լինեն ամենավատին, դեռ ամենավատը առջևում է լինելու։ Մենք ձեզ մանդատ չենք տվել, որ գնաք ազգային ժողովում լոճված նստեք հարց ու պատասխանի պատասխանեք։ Մենք ձեզ մանդատ ենք տվել, որ դուք գնաք մտնեք, Նիկոլի ականջից բռնեք, հանեք դուրս շպրտեք։ Ես չեմ հասկանում, ուրիշ հերոսի անուն սրանք չգիտեն։ Բա ոչխար, քեզ մանդատ են տվել, որ դու Արցախը հանցնես, ու դու հիմար չես։